Surt sınır bilir. Çünkü gıdıgar. Havadat yadır. Destek olmalı. Çünkü bağı. Çilirsan betli adım bes. Zoğul ikan. Gragaranı gıvarır. Hovimnal çigırsal kalayın oru. Yotu toki havka zeyin. Karodo meyge çigar. Veçales darikarat yekpar mı? Yela Yesaya karasun hink kısan yeruke. Dörtat. Yem kısır. O yekri zayrırı. İncin ayetsek, vorbesi pırgırıyık. Minç ayet, yerde sart meyga, ocağın hon nızdav. Ays zeruni havadatsiyalı. Gına yer, joğur çigarşat, açker yerde sartı ger taradın adem. Kısır, o yerde sart. Hisusin naye, որ փրկվիս։ Եվ այսպես ուրիշ բան չէր գիտեր, մի քանի խոսքս էր հեռունորեն նույն համարը կգրտներ։ Վերջապես աղոթքի ժամանակներին այս երիտասարդը այդ ժողովի մեջ աբաշխարեց։ Յոսուտով կիր։ Եվ աբաշխարեն վերջը նվիրված Սուրբոքիով սկսավ Լոնդոնի մեջ, Անգլիո մեջ գործել և այդ երիտասարդին անունը Սպրջն էր։ Մենք դերոջ անունով ուղուկանք, քիտնալով, որ դերը մեր մեջ ներկա է։ Քարոզիչներ ընդհանրապես կփափակին, որ շինագավ է, շատ ժողովուրդը լավ։ Եվ լավ է, ուրախանայի ինձ, երբ գցեին դերորդունը երթանք, շատ ժողովուրդով դերը բաշտենք, բայց Հիսուս որ շատ կոնար է, քանի ազար ժողովուրդ կուզեն արջևը, երկու, երեք հոգի, մեգատի ավերի եկիմը։ Եվ Հիսուս մեր մեջն է, հալելույա։ Պիտի կարդանք Աստծո խոսքեն առաջին Պետրոս երկրորդ գլուխ, չորրորդ համարեն մինչև դասերորդ համարը։ Մոտեցեք անոր այն գենտանի բեմին, որ թեպետ մարդոցմե անարգված է, բայց Աստուզմեն ընդրված ու բատվական է։ Թուկա գենտանի կարելու բես շինգիր, հոգևոր դաճարմը, Սուրբ քահանայությունը Հիսուս Քրիստոսին ձեռքով, Աստծո հաճելիք հոգևոր պատարագներ մատուցանելու։ Որով է դեր գրքի մեջ ալգատ, ահա Սիոնի մեջ ընդիր բադրագան անգյունի վեմը գտնեմ, և ով որ անոր հավատա, բնա պիտի չամչնա։ Ուստի ցեզի հավատացյալներուն պատվական է, բայց անհավատներ այն քարը, որ շինողները անարգեցին անիկա անգյունին քլուբի եղավ։ Եվ քլորման բեմը կարտակտյան քար անոնց, որ խոսքին չհավատալով կարտակտին, որոն սահմանված է էին։ Բայց դուք ընդիր ցեղմն է, թագավորական քահանայություն, Սուրբ ազգ, սեպական ժողովուրդը, որպեսի հրճագեք անոր առաքինությունները, որ ձեզ խավարել իր ըսկանչերելու սին կանչեց։ Որ ադենմը ժողովուրդ չէ, բայցի մա Աստծո ժողովուրդն է, որ առանց ողորմության է, բայցի մա ողորմություն կդա։ Դերորդն է իր խոսքը։ Այսօր հավական ձանր պաներ կան։ Հոսքս է մոտեցեք, եթե դերոչը կաղցրը լանում համարիք,
որու մոդենալով այն գենտանի վեմին, այդ գենտանի վեմը ձեր Իսուս Քրիստոս ինքն է, երբ որ դաջարը գշիվ էր, շատ քարեր գային, ասիկա նախչե ասին, անիկա հարմարչե ասին, անիմեզի ասին, կրդորեցին հոսում, եվ վերջապես անգյունի քարմը պետք էր, տեսան, որ այդ իրեն չի հավնած սպանը, ճիշտ անգյունի քլուխը եղող քարը պետք է լա թուրին։ Դեր Իսուս Քրիստոսը անարգվեցավ, զաղրվեցավ, հալածվեցավ, բայց որպես անգյունի քարը, դաջարին ճիշտ անգյունը թրվեցավ, որոն վրա մենք շինվելով սուրբ դաջարմը ըլլալու աստիճանին հասանք։ Մոտեցեք անորգսը, շատ էր կան, որ հավատացյալ են, բայց դեր Հիսուսի շատ մոտ չեն ապրիր։ Եթե մոտ միտը ապրիս, դերոջը ծայնը ավելի հստակ կլսես, անորետ կհարապերիս, և որպես մոտ կծուսնե կու սերըտ Հիսուսի անտեր, կու մոտիկությունըտ, կու պարեգամությունըտ, կու հարապերությունըտ, երբ որ կմոտենած։ Աստված բարդավոր չէ բորալով քեզ գանչելու, բատկամ ունի, առաջնորդություն ունի, ըսելիք ունի, մոտ ապրե, քովը գեցի, միասին քարե, միասին խոսե, և այդ մոտիկությունը միշտ հարաբերության մեջը բահե, երկը գցե, ավելի մոտ սրդիտ դեր խնդրեմ, քաշե ձիս հիմա ձի շատ գարոտ եմ, քրգեք ու հզոր պատուկներով, բահե ձիս դեր հոն մնամ աբահով, ամեն, սրդիտ մոտը, որ կպապախե, սրդիտ սերը գհասկնաս, երբ անիկա գսե համպուրեց, յուղերուն անուշահոդությունը սպրեց, սպրվեցավ։ Դեր Իսուս երբ որ կհարապերի մեզ հետ, իր ասվազային սրպության առաքինությունները անուշահոդության պես մենք գվայլենք, և այդ սերը ավելի կգաբե իրեն։ Հոսքսը գենտանի քարերում ես, հոգևոր դաջարն ու պետք է որ շինվի։ Ոև է դաջար, ոև է շինված, իր պլեն ունի։ Աստված Իսրայելի համար քարերը շինված դաջարն ու ուզեց, որպեսի մեջը պնագի, հին ուխտի մեջ, նոր ուխտի մեջ, հավատացյալները որպես դաջար, շինեց, ըրավ, գենտանի քարերում ես, որպեսը սուրպոքին մեր մեջ պնագի, և Աստուծով պնագարան ըլլանք, որ երորդությունը մեր մեջ պնագի։ Իսկ երբ որ երգինք ելնենք, հոն դաջարմը չինեսագս է, հաբա քարնուգը նոր Երուսաղեմի քաղաքին դաջարը ինքն է, որ հավատացյալները Քրիստոսի մեջ պիտի փնագի։ Գտեսնեք, որ դաջարին տարբերությունները, մեկը քարե դաջար էր, մյուսը հավատացյալները որպես դաջար, իսկ երրորդը դեր Իսուս ինքն է դաջարը, որուն մեջ պիտի փնագինք մենք, և Աստուծո փառքը պիտի լեցնե, և քարնուգը այդ նոր Երուսաղեմի քաղաքին ջրակը, լույսը բիդի ըլլա։ Դաջարին նպատակը Աստուծո պնագարան ըլլալն է, եպեսացիս երկրորդ գլխու մեջը, և հոսալ գսե, շինվիկ գսե, գենտանի քարերում ես։ Այս պլենը աշխարի ըսկիսպեն առաջ Աստված ուներ, որ հավատացյալները որպես գենտանի քարեր դաջար շինվին, և անոնց մեջ պետք է որ
Asmat Pınagir. Karera gang şunin. Urvortunes, inçvorunes, hojaren. Pais havadatsyanere vorbes gentani karer abro gang kunin. Եվ մինչև որ հավատացյալները իրենց գամքը Աստծո գամքին չի հանցնեն, չի հոժարին, չի նվիրեն, Աստված չի գրնա այս տաճարը շինել, որտև մարդը ազատ գամք ունի, գուզե իր գամքը հանցնել, գուզե չի հանցնել, ուրեմն Աստված քո գամքիդ քո հոժարությանը պետք ունի, որպես այդ հոգևոր տաճարը մեջտեղ կա։ Դերը ժամանակից պետք ունի։ Հոժարությունը շատ կարևոր է այս գետի մեջը, որտև քարը, որ մեկը մյուսի վրա մի ծրվի, որպես մենք անաբաշխար քարեր, ծև չունեինք, հարմարություն չունեինք, բայց երբ որ դերոջը հասնվեցանք, դերը գուզե որ որպես կենդանի քարեր մեր վրա կորձե, իր ասվածային նվադակները նկատելով, որպեսի այդ հոգևոր տաճարը մեջտեղ կա, այդ հոգևոր տաճարին քարերին մեկը Թունես, ես եմ, Müşne. Ուրեմն, ինչպես պետք է ըլա, որ քարերը ճիշտ իրար ուրա թրմելով, հարմարին իրարու և բարձրանա ու դաճարմը գազմվի. Հոս Աստված մուրջի պետք ունի, և այդ մուրջերը Աստծո ցերքին մեջն է, մեծ մուրջը կա, փոքրը կա, ավելի բզդիկը կա, և Աստված այդ քարերը, որպես կենդանի քարեր, երբ որ կհանցնվիս Աստծո գամքին, այդ մուրջերը կիջնեն վրաս, և քեզ կհղգեն, կշուտկեն, կմաքրեն, և կգոպեն, և հարմար դեղը ծնելու համար Աստված իր նպատակը ուր որ է, քեզ հոն կծնեն։ Հոսուսենք թե դասը գենտանի քարեր կան, որ հավատացյալներ են, մեկը ռուս է, մեկը ֆրանսացի է, մեկը ամերիկացի է, երկու ադը հայ է, երեք ադնա թուրք է, ինչ պիտել լա, իմա թուրքը Քումրատ պիտել է, գորջարիս մա, չենք տետել, մենք Քրիստոսի մարմինն ենք, ամուր վերեսին ծնածը Սուրբոքին ծանազան պաները անցնել են հետո, Սուրբոքին կմգրդե ամեն հավատացյալ Քրիստոսի մարմինին անդամը լալու, գենտանի քարերում ես, քեզի բետ չէ ասեց Աստծո, ես այսինչտեղը գուզեմ, այն իշտեղը գուզեմ, այն իշտեղը գուզեմ, որ զիսալ տեսնեն, պարամորեն դիմը, Աստծո գամքը ինչ որ է պլանը ըսկիսպեն, քեզ հոմ գուզե ծնել, հոժար ես, կարևորը հոժարությունն է, և ամեն մեկ մուրջի հարված, որ գիչն է երկինքեն, պետք է քիտնաս, որ Աստված այդ մուրջի հարվածները ոչ թե քեզ ծեծելու համար, լացնելու համար, ծարցնելու համար գիչեցնել, հավավոր հղգելու, շտկելու, ամենե հարմարություն դեղը ծնելու համար գիչն է այդ մուրջերը, երբեմն այդ մուրջերը գիչնեն, կու գնգանըտ միջոցով, ամուսինետ միջոցով, զավակներուտ միջոցով, հովիվներու միջոցով, Աստո խոսքով, երազով, դեսիլքով, ամեն տեսակ մուրջի հարվածներ գիշնեն, որպեսի Աստծո նպատակը մեջտեղ կա, և այդ նպատակին նայելով Աստված քեզ օրհնե, Սուրբոքիով ունեցնե, ցերքերուն մեջ գործածե, բծղաբերն է, հաղթողն է,
եւ իր անունը փառավորեն։ Ամեն։ Շատ ամերիկայի անգամ շատ մեծ ասամանդ մի եկավ։ Ամստերդամ, Հոլանդա։ Ես հոգացին է դեսա այդ ակնավաճարը, ասամանդի դեղը, քաղաքին ճիշտ մեջտեղն է, շատ մեծ։ Ասիկա ասամանդի վրա քզակրություն էր ավ։ Ամեն մարդ գծիլ է այսպես։ Մուրջը զարգածին մեզ, քորձիկ մգա մուրջով զարգածին մեզ, ասամանդը գդոր գդոր է ավ։ Նայոները գսեն, վայ, ասամանդը կնած, փշրվեցավ։ Բայց արվեստակետը այդ ասամանդը հղգելով, շտկելով, փայլեցնելով եւ այլն, շատ քեղեցիկ ասամանդ մը ըրա, թաքի մեզ, եւ այդ ասամանդյա թաքը, որ մեջտեղ ֆերավ այդ ասամանդով, ամպիով թաքույին, գլուխը թրվեցավ։ Դու չես գիտեր թե Աստված ինչ պլաններ ունի քեզի։ Եվ Պետրոս երբ որ գսե, ոչ թե միայն դեր իմ գլուխս, ոչ թե միայն իմ ոտքերս, ապա բոլոր մարմին ես ազնված։ Առաջ թեմ գեցավ, բայց Հիսուսը հիմա ինչ որ գնեմ, թուն չես իմանալ։ Բայց ետքը պիտի իմանաս։ Երբ այդ մուրճերը գիշնեն, մենք չենք իմանար, թե Աստված ինչու այդ դժվարությունները, ցախորտությունները, հալածանքները եւ այլն մեր վրա գբերը գթուլադրեն։ Բայց մենք այնադեն չենք գիտեր։ Բայց ետքը գսե պիտի իմանաս։ Ետքը պիտի իմանաս, անպայման պիտի իմանաս, թե ինչու Աստված քեզ այդ ճամփաներեն անցու։ Ուրեմն ինչ միտես, միտի հոճարիս, միտի քանքադիս, Աստծո ցերքը միտի բռնես, թե որ միտես ես կփավյալ, չեմ ուզել մուրջի արմատներով։ Բայց եթե հոճարիս, այնադեն դերը քեզ իր ցերքերուն մեջ միտի գործածե և միտի օրդնե։ Բենջամին Շմալկո Գերմանացի 1672 Թեգդեպեր 21-ին ծնավ։ 701-ին հովիվ ծերնատրվեցավ։ Եվ 1737-ին մահացավ, բայց ատկե առաջ ծերնատրութենեն վերջը մի քանի դարի հետո անամալություն մի եկավ և անտամալուց եղավ։ Աջ ճապ ուսում լայպցիկ համարսարանի քեղեցիկ այդ բոլոր դոկտորատ դիտվոսները և այդ արդեն հետո ժողովուրդը երթալով ավերնալու վրա ըլա եղած ադենը, այդպես անթամալույց ըլա, ասիկա թյուրին պանչեր։ Անշուշտ է նեղվեցավ ինքը, բայց հետո այս երկը կրեց։ Դեր ինչպես որ գուզես, կուգամքը իմ ծնեմ, սիրո ծերածդ մեջ ամեն բան կհանձնեմ, առաջնորդե ինձի, ընդրե ինձի ճամփա, որ միշտ սրդանց երկեմ, կուգամքը դեր ըլլա։ Մենք երբեմն չենք գիտեր ինչ պետք ենք, որու պետք եթի մենք, բայց դերը գիտե, մեզ գիտե և ճամփաներ գիտե, քու երթալու ճամփա կսե քեզ բիդի սուրցունեմ։ Իմ աչքս քո վրաս միտը ըլլա, միտը խրադեմ գսե, և հետո գսե ծիրու և չորի մեզ մի ըլլա, որոնք միտք չունին, բայց մենք միտք ունինք, Աստված նվադակ ունի, և մեզ այդպեսի ճամփաներ են
գանցնե որ մեզ օրդե իր խորհուրդները մեզ հասկացնե եւ իր հրաշքները ցուցնելով Իրանունը փառավորե։ Հիմա հոս ասիկա ինչ է ջերմագետ ինչ է աստծո գամքին հասնվելը աստված գսե որ հոս ստորակրեն գլամը դեր ուրդեղեր մի դանիս ուրդեղերին մի դանցնես հելամեմը հասկնամ սադեղեր ինչ մի դվա քեզի գսե հասկնալը կարևոր չէ ես քեզի հետ եմ Tüm inci bir de ederiz. İnç var öne, ur var araç norte, tüm bir de ederiz. Yirmiye ga hovi mı ısa inçi aç növimun bu sıvazı. Hovi na lirgar parak fasadilin zamanak çün erisa, cermak tuhtu ıstorak rele. Istorak rele. Evran Hiçbir zaman. Asfalt amen oraya ir planı kendi bir de tutsuna tutmayan bu kafka diren hasel ol bir de hocarız ye hedeviz. E gıllamadı gal. Hime kani havadatçal nergan var irabes çermak tuhtu ıstorakraz ve asfalt inç var öne ur var gırge inç plan var öne hocarın İrgamkin hansını vazen, yev miyen guzen, iren hınazantin, hedevil, yev zinkı para vore. Uremen, borçap garibor esirenler, asuzo planin yen targırıyla. Hoş uremen, İnçu da acarı bir şimdi. Sezgisi Surp kahanna yutuyun mu? Hedogisi takaburagan kahanna yutuyun mu? Ays kahanna yutuyan meçi ikagan aragan çiga ginnal martnal kahannayı yevruyun adenal mez kahannaner yev takaburner ıravgısı. Takaburagan kahanna yutuyun. Մենք ինչ էինք որ թակավորը երկրին ամենամեծն է, ամենափարծրն է, ավելի ավելի փարծր չի գա, որ Աստված քեզի այդ մեծ փարծրությունը գտա, թակավոր ես դու, թակավորական քահանայության մեջն ես դու, ուրեմն դագավին ասոն աշխարհ, հրեշտակներ, մոլորակներ, ովի բան չստեղծված, Աստված իր Bunu prensin meçi, planin meçi, kez ait vicagin meç kıdesine. Vormez nıstetuz kıse, yerine vorderun meç, Kristos Hissusu. Dima menk vor hos nıstazen, nuyla den nıstazen, yerine vorderun meç, Kristos et, yergin kırk. İnç parçır, vorçap meç, arşek kuda dere, amen mek havadasyalim. Park Beçeden sirenler, o bekmeyin. Takavur, Trump'in etkirden kosili mi? Fakat Hesus'u et, kosik. Trump'ı gırdan merdil. Fakat merdere, takavur, takavurat merdir. Hansı, havidinagane, yemmen kalirin et, havidyan bir de abrin. Bedros Arakyan, Uriş Հինգերորդ գլխում մեզ կսե, որ մեզ իր հավիտենական պարքին գանչեց։ Այդ աստվածային պարքին գանչված ենք մենք, և մենք ոչ թե միայն գանչված ենք, այդ աստվածային պարքը պիտի ունենանք նոր Երուսաղեմի մեջ բոլոր հրեշտակներում, երկնային իակներում և սուրբերում դեղը։ Հոս ուրեմն Dacarin nıbadagı kahanayütün takaborutüne. Kahanayın baştonu. İnçe.
Badarak Madutsanele. Բայց աստի առաջ քահանան Թուն ոևը մեգը որ հավատացյալը վերստին ծնած է Փարեխոս է Աստուծո եւ մարդոց միջև միշնորդ է որ քահանային բարձրագույնն է Բայց այդ Փարեխոսությունը ընդելու համար լանչաբանակ մգար ոսկեզոծ եւ այդ լանչաբանակին վրա Իսրայելի 12 ցեղերուն անունները գար այդ Իսրայելի 12 ցեղերուն մեջը հագարագործներ կան սիրողներ կան հալածողներ կան եւ զինքը ցադաբարձողներ կան բոլորը իր սրդին վրա բերի գրեր եւ իր սրդին վրա գրելով երբ որ գփափախեր իր սերը անոնց միտի ուղեր։ Չեր գրնար, Թուն հութա ես օքեյ է, Բենյամին ես օքեյ է, բայց Շիմավոն ես, նո, չեմ ուզեր, հանես համրես, չեմ ուզեր, չիգա, բոլորը միտի սիրե, բոլորին համար միտի աղոթե, բոլորին համար միտի դերե, խոնարի, աղկադը գա, մեծը գա, բզդիկը գա, դուքեղը գա, դուքեդը գա, ամենը նույն հավասար գերբով միտի սիրե և միտի աղոթե անոնց համար իրենց փարիին համար, փարիքին համար, հոգևոր գյանքին համար։ Եվ այդ լանչաբանակին մեջը, եթե ոևը մեկուն սխալներուն համար, հալածանքներուն համար չի ներեր, ուրիմը եւ թումիմը գար, ուրիմը եւ թումիմը այդ լանչաբանակին վրա պիտի գախեր եւ անիկա առաջնորդության համար պիտի կործածվեր, որ Աստված զինքը այդ քայլերը, այդ գետերը, այդ ճամփաները պիտի տանի, պիտի չի տանի, ինչպես պետք է անե եւ այլն, ուղղություն պիտի դար, ինչպես Դավիթ ադեն-ադեն գսեր, Եփուտը մոտեցիր, մոտեցուր, աշուգամ կացկնանք եւ այլն։ Եթե ոյը մեկը չի ներեր, այդ ուրիմի եւ թումիմի մեջը քարեր գային, լուրս գուդար, եւ որ այդ լուրսը գուդար, այնա դեն կհասկնային, որ Աստված իրենք այդպես կարաշնորդեք որ։ Եթե չի ներեր, այդ լույսը չեր վարեր, չեր կար։ Եթե գսե ոյը մեկը, որ աղոտքի կգենա, եւ չիներ էր, ձեր անցանքներ իրարու խոստովանեցեք կսարգո փոսարակյան, բայց ով որ աղոտքի կգենա, եւ պետք է որ ները մեգուն որ զինքը ծավծած է, եթե չիներ է, ասպազան երեն պիտի չիներ է, եւ չի գրնար աններով հոգիով հապշտակվել դերոշ արշեր ելելու։ Շատ կարևոր է եւ մենք քահանաներ ենք, թագավորական քահանաներ։ Ամենը բարձր տասը, հրեշտակներեն ավելի բարձր։ Ո՞վ էիք մենք, որ Աստված այսչափ արժեք ունի։ Քահանան 4 տեսակ քույնով հագուստներ ուներ։ Başlığın madutsat zamanaga fare kosutyan zohi ait hakusnere betkevor hakner. Mer zamanaga versatsa utugese ait hakusnerun batkamnere vorshat garevore inchu havadatsyaner betke ait hakusnere haknin yerpor հոգևոր կյանքը գաբրին եւ ժողովները գուքան։ Հիմա բադարակ մարդության է։ Բադարակը զոհ ողջագեզներ է։ Քահանաները հին ուղտի, ոչխարները բադարակ կնեին, կզոհ էին։ Բայց նոր ուղտի մեջ
Կաղաչեմ ձեզի, որ ես Տերոջ համարգաված եմ գսե, որ ձեր մարմիններ ընդայեք գենտանի զոհմը, Սուրբ, որ է հաջելի բաշտոնը ձեզի համար։ Ուրեմն, մենք ոչ թե ոչխարը, նոխազը պիտի զոհենք, բադարակնենք, ապա որպես գենտանի քարեր, ոչխարներ, մենք մեր մարմինները պիտի ընդայենք ողջագես, որպես բադարակ։ Եվ Պողոս առաքյալը գսե, երբ որ Թեսաղոնիկե էի և ուրիշ դեղեր, Պանդը և այլն, և Ափրոտիդոսի ցերկով ինձ գրգեցիք պետ դիղացպաները, որ Տերոջ արչեմ ընդունելի հաջելի է և ընդունելի բադարակ մնեն, բադարակ։ Հիմա թուք ցերդուները ծկերով այս պաղում հոշ հավաքվելնից, ասիկա բադարակ մնեն, զոհողություն մնեն, զոհ մնեն, և ասիկա ընդունելի է և հաջելի է Տերոջ արչեմ այս բադարակը, ամեն։ Մեր բոլոր գյանքին երևեցները, որ Տերոջը գյանքին մեջն է, Տերոջ համար է, բադարակ մնե, որ գզոհենք, և այդպես ասված այդ զոհին վրա Սուրբ Հոգին կտապե, իր պլանները կգադարե, հրաշները կկործե, հիվանդները կպուշկե, արտությունները կուտա, եկեղեցիները կգանքնվի, հովիվները կերվեն, Աստծո քործը կդարածվի, և Տերոջ անունը կփառավորվի, ամեն։ Ուրեմն, եկեք այդ մեկ համար երգենք, Իչիրով Սուրբ Հոգին։ Իչիրով Սուրբ Հոգին, և իմադուր մեզ իր վկայություն, Տերեր մեզ գսիրեք, մեր սիրտ նարդուն իրեք, մի հերանար մեզ մեր հոգի սիրուն։ Պոլոշը դողքեզի պարկուլան մեր երտավոր հայրը, ու հավիտանական ծրակիրներ ու նվատակներ ու համար, մենք ով էինք ով դեր աշխատիրա անհոս, մերած, մեղքեր ու մեջ, հոդած, երեսիս նայվերիք պան մչիգար, պայստուն սիրեցիր մեզ, կուվորդիտ գրգեցիր, որոն միջոցով պրգվեցան, խաղաղություն լեցան, հավիտանական գյանք և այդ պարավոր ասվածային ավախամը շնորեցիր, պարկ ուդանք ով դեր, պարկ ուդանք այս ներգայության համար, Խոսքիտ համար, Սուրբ Հոգիտ համար, այս շիմվերիք դաջարին համար, որորմը վերջին քարնալ, թում բիտի զետեղես և փող բիտի հնչէ, և Հավիդյան կուքովտ ըլալով ով դեր, թում որ մեզ դաջար, կու մերջը բիտի պունագինք, և Հավիդյան կեզ բիտի օրդենք, երկենք, և կեզ պարապանենք, կաղոթեմ ով դեր, դուր որ մեզ կահաննաներ, որ մեզ կուզավակները, Սուրբ Հոգիտ, որ մեր մեջ պետք է պնագի, ով դեր լման կուգամքիտ հանձնված, նվիրված, խոնար, ներող, սիրող ընլալով, գարնանք ով դեր իսուս Սուրբ կյանքեր ապրել, և փոլորովին ով դեր աշխարեն հերացած, աշխարին մերած, կու մեջը կենտանի, մեր գամքերը կուգամքիտ մեջը ընգղմած ընլալով, ով դեր կաղոթենք, որ մեզ տուն հարաշտար, գոպե, խղգե, շտգե, և կու անունըդ մեր գյանքին մեջ և մեր գործերուն մեջ պարավոր է, գաղոթեմ ով դեր, այս եգևեցին որդնե, հովիգը որդնե, գործագիցները, անդամները, և ով դեր դուր, որ մեր հայ եգևեցիներուն մեջ հոգևոր արտություն մոցկսի, և շատեր պրգվելով, կեզ ճանշտան, կեզ կտնեն, պրգվին, և անունըդ անգամ ևս եգևեցիներուն մեջ ով դեր պարավորվին, պարքի համար Հիսուսի անունով, ամեն։